Մարզային լրատվության ֆորտունայի եթերում մոլորակ լրատվականին գլխավոր թողարկումն է բարև ձեզ։ Վանաձորի ծննդատանը տանը փոքրիկին լույս աշխարհ բերելուց հետո 32-ամյա կին է մահացել։ Այժմ համապատասխան կառույցները փորձում են պարզել տեղի ունեցածը բժշկական սխալի հետևանք է թե ոչ։ Սարգիս Գոգորյանն է լսել կողմերին։ 32-ամյա Հռիփսիմեն Ազլուխանյանի վիճակը ծննդաբերությունից 2 ժամ հետո կտրուկ վատացել է, ծննդկանի մոտ սկսվել է արյունահոսություն։ Բժիշկները չեն կարողացել փրկել նրա կյանքը։ Վանաձորի ծննդատանը տեղեկացնում են, որ ծննդաբերության հետ կապված խնդիրներ չեն եղել։ Ծննդկանի մահվան վկայականում գրված է, որ մահվան պատճառ են դարձել հեշտոցի պատի հետ ծննդաբերական պատրվածքը, արտաքին սուր արյունահոսությունը և ներքին օրգանների սուր սակավարյունությունը։ Կատարվածը բժշկական սխալ է, թե ոչ, հիվանդանոցում չեն պատասխանում։ Եկեք եթե հարցին, ես չպատասխանեմ։ Այսքան չեք կարող ասել, հնարավոր է փրկել կնոջ կյանքը, եթե ավելի մենք դեր եզրակացությունը չունենք, դրա համար ես չեմ կարող որևէ բան պատասխանել։ Մահացածի հարազատները բժիշկներին են մեղադրում, ամուսինը պատմում է, որ բժշկական միջամտությունն ուշացել է, որոշ բժիշկներ հիվանդանոցում չեն եղել, քանի որ ժամն աշխատանքային չէր։ Եթե կա բժիշկ հերթապահ, ես ինչքան հասկանում եմ, նա պետք է տեղներ կամ պետք է շատ շուտ կանչեր, ոչ թե ես մինչև հասնեմ, ես բժշկից շուտ հասնեմ իրանց հիվանդանոցը, ես մենակ այդ ձև եմ հասկանում, ուրիշ ձև չեմ կարող, կամ ես գնամ թազա ուրիշ բժիշկներ բերեմ իրանց տանից, հասցեն ինձ տալիս, համար են տալիս։ Ես հիմա չեմ կարող ասեմ, որ բժիշկը որ տրանսպորտի միջոցով է ներկայացել, բայց որ բժիշկները ներկայացել են ամեն մեկը իր կոնսուլտացիայի զննման համար, դա կարող եմ ասեմ, որ ներկայացել են, բայց տնօրենն էլ տեղյակ եղել նման դեպքի համար և ամեն ինչը կազմակերպել են հիվանդանոցի կողմից։ Ծննդկանի սկեսուրը նշում է, որ իրենց հարսը 21 օր հիվանդանոցում է եղել, իրենք նույնիսկ առաջարկել են ծննդաբերությունը կեսարյան հատումով անել, սակայն բժիշկը նախընտրել է բնական ճանապարհը։ Մեզ առաջ էտ ասեցինք, ասենք կեսարյան արա, չի արել։ Կեսարյան հատման ցուցումներ ծննդաբերությունից առաջ կամ ընթացքում կեսարյան հատման համար ցուցումներ չեն եղել։ Մահացածի հարազատները կասկածում են, իսկ Դավիթ Շահվերդյանը բացառում է, որ ծննդկանի մոտ եղել է արգանդի պատրվածք։ Արգանդի պատրվածքը մենք սոնոգրաֆիկ տվյալներով եւ վերջումը կտեսնենք, բացառվում է արգանդի պատրվածքը։ Ես ենթադրել եմ հիվանդի ծննդկանի կտրուկ վատացման պատճառներից մեկը կարող է լինել տրոմբոէմբոլիկ բարդություն, բայց ես չեմ կարող հստակ ասել։ Հռիփսիմեն Ազլուխանյանի հարազատները նաև պատմում են, որ երբ իրենց են տվել հարսի հեռախոսը, այն արյունոտ է եղել, սակայն երբ մահից հետո տեսել են ծննդկանին, նրա վրա որևէ հետք չեն նկատել։ Կարծում են, որ ծննդատանը վերացրել են արյան հետքերը ինչ-որ բան թաքցնելու նպատակով։ Դեպքից հետո ծնունդն ընդունած բժիշկն աշխատանքի չի ներկայանում, ծննդատանն ասում են շոկի մեջ է, իսկ լույս աշխարհ եկած տղան ծննդատանն է խնդիրներ չունի և շուտով հարազատները նրան տուն կտանեն։ Սարգիս Գոգորյան, Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանն այսօր հյուրընկալել և շնորհավորել է մարզի գյուղական համայնքների նորընտիր ղեկավարներին։ Մարզպետը նաև խոսել է համայնքի ղեկավարների գլխավոր պարտականություններից և հույս հայտնել, որ թափանցիկ և արդյունավետ աշխատանքի ականատեսը կլինի։ Ռեպորտաժը Անահիտ Կարապետյանից։ Գյուղական համայնքների նորընտիր ղեկավարները պաշտոնավարման կանցնեն նոյեմբերի 21-ից, մինչ այդ նրանց հետ առաջին խորհրդակցությունն անցկացրեց մարզի ղեկավարը։ Արթուր Նալբանդյանը շնորհավորեց համայնքների նորընտիր ղեկավարներին բնակության վստահության քվեն շահելու և պատասխանատու պաշտոն ստանցնելու կապակցությամբ, նշելով, որ կարևոր է բնակության վստահություն ստանալը, առավել կարևոր է նաև այդ վստահությունն արդարացնելը։ Վստահ լինելով, որ դուք դիջակեր ձեր համայնքի համար ինչ-որ դրական բան փոխելու, համոզված եմ, որ դուք նաև շատ լավ գիտակցել եք, թե ինչ դժվար ժամանակահատվածում եք ստանցնելու ձեր պաշտոնը, և վստահ եմ ու համոզված, որ դուք լուրջ պատասխանատվության զգացումով մտնելու եք այդ ծանր աշխատանքի մեջ։ Բնակիչների վստահության քվեն ստանալը մի խնդիր է, վստահության քվեն պահելը գետնին չգցելը միայն։ Ես
ուզում եմ հստակ լինել, որ դուք այդ պատասխանատվությամբ մոտենալու եք աշխատանքին։ Ղեկավարների առջև դրված կարևորանելիքներից խոսվեց հանդիպման առաջիկայում։ Համայնքների ղեկավարների առջև դրված ամենակարևոր խնդիրը պետք է լինի 2017 թվականի համայնքային բյուջեների եւ համայնքների 5-ամյա զարգացման ծրագրերի կազմումը։ Համայնքային բյուջեն պետք է լինի ռեալ ու իրատեսական։ Համայնքապետի պարտադիր լիազորություններից եւս խոսվեց, որն առաջնայինում կայանում է սեփական եկամուտների հավաքագրմամբ, ինչը համայնքի ղեկավարը պետք է իրականացնի 100%-ով։ Մարզպետ Նալբանդյանը հավելեց, որ մարզպետարանը կլինի աշխատող համայնքապետի ողքին ամեն հարցով, իսկ չաշխատող համայնքապետի հետ ուղակի ժամանակ չի վատնվի։ Փորձում ենք պատկերացնել, թե նոր համայնքի ղեկավարները ինչպես են պատկերացնում իրենց աշխատանքը տեղական ինքնակառավարման մարմիններում։ Ժամանակը այնպիսին է, որ հիմա մենք գտնվում ենք մի շատ կարևոր ժամանակահատվածում, խոսքս վերաբերվում է հատկապես համայնքներում բյուջեների կազմման պրոցեսին եւ 5-ամյա զարգացման ծրագրի կազմմանը։ Սա մեզ համար շատ կարևոր եւ ժամանակի խնդիր ունենք, դրա համար որոշեցինք միջև պաշտոնների ստանձնումը համայնքի ղեկավարների հետ անցկացնել մեր աշխատանքային խորհրդակցությունները, տալ արդեն իսկ առաջին կոնկրետ հանձնարարականները, որպեսզի իրենք ժամանակի մեջ տեղավորվեն եւ հասցնեն աշխատանքները ավարտին։ Համայնքների զարգացման 5-ամյա ծրագրերին անդրադառնալով մարզպետը հորդորեց լրջորեն մոտենալ կազմել ոչ թե բարի ցանկությունների, այլ իրագործելի ծրագրեր, հիմնավորելով ֆինանսական աղբյուրները։ Համայնքապետերի առաջիկայում մեթոդական աջակցություն կցուցաբերեն մարզպետանի համապատասխանատու բաժիններն ու վարչությունները։ Մարզպետի հետ առաջի հանդիպումը շատ բարի դրացական հարաբերությունները, շատ ջերմ մթնոլորտ, որը իրավունք է տալիս աշխատելու, ստեղծելու, ավելին համայնքին տրամադրվելու, տամբողջի սկսելու պահից մարզպետի ոգևորումը, որ մարզպետի խորհուրդը լիովին թույլ է տալիս, որ բազում աշխատանքների կենտրոնական հարցում մարզպետի ամբողջ խորհրդի կարգով անցկացնես քո աշխատանքը։ Հանդիպման վերջում մարզպետ Նալբանդյանը դարձյալ հորդորեց ակտիվ համագործակցել ինչպես կառույցների, այնպես էլ բնակչության հետ լինել թափանցիկ ու հաշվետվողական։ Նորդի ղեկավարներին շնորհավորեցին նաև մարզպետանի ստորաբաժանումների պատասխանատու անձիկ աջակցության պատրաստակամություն հայտնելով նաև աշխատանքում։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։Վանաձորում շարունակում են վնասազերծել բնակչության համար վտանգ ներկայացնող ծառերը։ Հերթական ահազանգի հետքերով Հերմինե Յավրյանն է գնացել։ Վանաձորի Երևանյան Խճուղի 66 շենքի ետնամասի հաստաբուն ծառերից մեկը գրեթե կիսով չափթեքվել է։ Շենքի բնակիչների խոսքով ծառի բունը փտած է, իսկ ճյուղերը ձյանտակ ճկվելով ընկել են հաղորդալարերի վրա։ Վիճակը վատացել է հատկապես վերջին օրերի առատ տեղումների հետևանքով։ Այսպես հաստաբուն բարդին կարող է վտանգ հանդիսանալ անցորդների, հաղորդալարերի և տրանսպորտային միջոցների համար։ Շենքը ապրում են 62 թվից, մինչև օրս աշկերտ բացել են, այս ծառը կայնացել։ Բայց մի քանի տարվա ընթացքում սա կամաց թեքվել է ու մեծ վտանգ ներկայացնում մեր թաղամասի նմանապես երեխեքին։ Չենք հաշվում, որ բնակչության մեծ մասը քույր էր, անստեղ դառնալու հնարավոր է չնկատ են ծառից մի բան լի ու վնաս։ Այս ծառերը իրանց դարը ապրել են ու մի այս տարի այս մի ծառնա կոտ բան եղե փթե վաղ են, մյուսը հնարավոր չի ասենք թարմացվի, այս հները կտրվի ու նոր թարմ ծառեր դրվի։ Վերևի շենքերից էլ երեխեքներ վիլիսապետով բանով գալիս են, անցնում են, պատահարը մի անգամ է լինում, ամեն անգամ չի լինում։ Իհարկե պիտի այն ձևի անենք, որ այդ պատահարներից զերծմանանք։ Ծառը չի շարժում, բայց ահագին թեքվել է մի կես տարվա մեջ, շատ է թեքվել, նույնիսկ անցնելուց, եթե մի քիչ բոյով մարդալենում են ներքևի ճյուղերը, գլխին է աչքին է խփում, ամեն դեպքում պետք է հեռացնվի այդ ծառը։ Ծառի հեռացման խնդրանքով շենքի բնակիչները դիմել են Վանաձորի քաղաքապետարան, դիմումը արձագանք է գտել քաղաքապետի հանձնարարականով, աշխատանքներն իրականացնում է Նեցոք համայնքային ոչ առևտրային կազմակերպությունը։ Մենք դիմել ենք, խնդրել ենք, որ կան վերացնեն ես ու մեր երեն երեխեքնան համաձայնել, որ սա կտրվի, հեռացվի, ինքնետ եք տենեն ծառը լավ թեքվելա և կարող է վնասել տականությանը և մեքենաներն անցնելու մի բան ուներ։ Արմատներն արդեն շենքին էլ ա վնաստվի, եթե մի քիչ է դենա գնա կտենաք շենքի ֆունդամենտն էլ ա քանդել։
դրաման խնդրում ենք քաղաքապետարանի ղեկավարությանը, որ աջակցեն։ Հնարավոր է, որ այս ծառը մեկի վրա անգնի։ Մենք այս շենքով կազմակերպեցինք, որ դիմում գրենք քաղաքապետարան, կան այս ծառի հարցը լուծեն։ Ու մի քանի անգամ ենք դիմումներ գրել, ոնց որ երևումա, որ հիմի ինչ որ ուզում են ընթացք տան։ Բնակիչները դիմում են ներկայացրել, այդ դիմումին հարձագանքել ենք, տեղում նայել ենք, այսօր այդ ծառի վերևի մասն ենք կտրել, վաղը այդ դիմումի համաձայն եզրակացությունը ըղել ծառի հետ կապված, վաղը այդ ծառը անպայման կկտրենք, որ վտանգը վերանա։ Երևանյան խճուղու ամբողջ երկայնքով հետման ենթական նմանատիպ ծառեր էլի կան։ Քաղաքապետարանը առաջիկայում կզբաղվի նաև դրանց հետմամբ և վնասազերծմամբ։ Հերմինե Յավրիան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Հաշված օրեր անց Հանրապետությունում կանջատվի անալոգային հեռարձակումը։ Այս մասին առավել մանրամասը ներկայացվող տեսանյութում։ Մեր Հանրապետությունում հեռուստատեսային թվային հեռարձակման գործընթացի սկիզբը դրվեց 2009 թվականին, երբ կառավարության որոշմամբ հաստատվեց թվային հեռարձակման հայեցակարգը։ Թվայնացման պայմաններում աշխատելու իրավական հիմքերը սահմանվել են 2010 թվականին ընդունված հեռուստատեսության և ռադիոյի մասին անցումային օրենքով։ Հայաստանում թվային հեռուստահեռարձակման ներդրման տեխնիկական աշխատանքները սկսվել են 2014 թվականի հունվարի 14-ից։ Աշխատանքներն իրականացնում է տրանսպորտ և կապի նախարարության Հայաստանի հեռուստատեսային և ռադիո հաղորդիչ ցանց ՊԱԿ բաժնետիրական ընկերությունն իր հիմնական գործընկեր շվեդական Էրիքսոն կազմակերպության հետ։ Թվայնացման գործընթացը պահանջում է ներդրման զգալի ծախսեր, այդ թվում նաև որոշ ծախսեր բնակչության կողմից ապահովելու իրենց հեռուստացույցները թվային ընդունիչներով։ Հայաստանի Հանրապետությունում հեռարձակման անալոգային ձևաչափից թվայինին անցումը իրականացվում է հայեցակարգային սոցիալական մոտեցման հիման վրա։ Պետությունը երաշխավորել է Հայաստանի Հանրապետության անապահով քաղաքացիների թվային հեռարձակման պայմաններում տեղեկատվության ստանալու իրավունքը։ Այս երկու փուլերով տրված սարքավորումների համաձայն, ուրեմն Վանաձոր և Գուգակ տարածաշրջանում արդեն ապահովությունը կկազմի 99.68%, Սպիտակում 95.66%, Ստեփանակերտ և Թումանյանի տարածաշրջանների ամբողջությամբ 100%-ով արդեն փակվում է, այսինքն բավարարության այդ մակարդակը, ուրեմն վերլուծությունը կատարել են կանապահության գնահատման, ուրեմն համակարգի տվյալներով։ 95.86% կփակվի արդեն տաշիրի թևը, ընդհանուր առմամբ մարզը 99.55%-ով, այսինքն այս սարքային բավարարվածությունը ուրեմն կունենա։ Թվայնացումը էականորեն կրճատում է հեռահաղորդման վրա ծախսվող էներգիայի քանակը։ Ըստ մասնագիտական որոշ գնահատականների թվային հեռուստատեսությունը 6 անգամ արդյունավետ է անալոգայինի համեմատ։ Վերգետնյա թվային հեռուստատեսությունը հեռուստատեսային նոր տեխնոլոգիա է, որը եկել է փոխարինելու գործող անալոգայինին։ Այն թույլ է տալիս հեռարձակել այնպիսի ձևաչափի տեսաձայնային նյութեր, որը լայնորեն կիրառվում է համակարգչային և համացանցային տեխնոլոգիաներում։ Վերգետնյա թվային հեռուստատեսության առավելություններն են հեռուստահեռարձակման բարելավված ծածկույթը, հաղորդման պատկերի և ձայնի անթերի որակը, ինտերակտիվությունը, հեռարձակման էներգատարության նվազեցումը և այլն։ Եթե ձեր հեռուստացույցն ունի ինտեգրված DVB-T2 MPEG-4 ստանդարտին համապատասխանող թվային ընդունիչ, ապա թվային հեռուստատեսային ազդանշանները կարող եք ընդունել առանց լրացուցիչ սարքավորումների։ Հեռուստացույցի ինտեգրված թվային ընդունիչի համապատասխանությունը ստանդարտին կարող եք ստուգել տեխնիկական նկարագրության գրքով, արտադրողի կայքեջում կամ ճշտել գնման վայրից։ Տվյալ դեպքում թվային ալիքների ընդունման համար անհրաժեշտ է կատարել հետևյալ գործողությունները։ Միացրեք անտենայի մալուխը հեռուստացույցի ռադիոհաճախականային RF մուտքին։ Հեռակառավարման վահանակի միջոցով ալիքների որոնման բաժնից ընտրեք թվային ալիքների համալարման մենյուն։ Կախված հեռուստացույցի արտադրողից և մոդելից մենյուները կարող են լինել տարբեր՝ թվային ալիքներ, Digital Channel, DTV կամ ցիֆրավոյե կանալը։ Ընտրեք ավտոմատ համալարման եղանակը և սպասեք արդյունքին։ Որոնման ավարտից հետո էկրանին պետք է հայտնվի թվային ալիքների ցանկը։ Ձեր բնակության վայրում հեռարձակվող թվային ալիքների քանակը և անվանումները կարող եք ճշտել www.tna.am կայքի թվային հեռուստատեսություն բաժնում։ Եթե ավտոմատ համալարման ավարտին թվային ալիքների ցանկը չի հայտնվում էկրանին, ապա փորձեք ոչ ավտոմատ, մենյուալ կամ ручной համալարման եղանակը։ Մուտքագրեք կապուղին կամ հաճախականությունը։ Ձեր բնակության վայրում իրականացվող թվային հեռարձակման կապուղիները կարող եք ճշտել www.tna.am կայքի թվային հեռուստատեսություն բաժնում։ Ըստ կապուղիների հաճախականությունների ցանկը կարող եք ճշտել www.tna.am կայքի տեխնիկական ուղեցույց բաժնում։ Անհրաժեշտության դեպքում մուտքագրեք կամ ընտրեք 8 MHz հաճախականային շերտը։
Եթե կրկին արդյունք չեք ունենում, ապա նորից ստուգեք ընդունիչ անտենամալուխային համակարգի միացումները, ընդունիչ անտենայի ուղղվածությունը, հեռուստացույցի համապատասխանությունը, DVB-T2-MPEG-4 ստանդարտին։ Արդյունք չունենալու դեպքում զանգահարեք 65 37 87 հեռախոսահամարով։ Վերջին տարիներին արտադրված հեռուստացույցներից շատերը ունեն ինտեգրացված թվային ընդունիչներ և նախատեսված են վերգետնյա թվային հեռուստատեսության ծրագրեր դիտելու համար։ Եթե հեռուստացույցն ունի ինտեգրված DVB-T2 ստանդարտին համապատասխանող թվային ընդունիչ, ապա առանց լրացուցիչ սարքավորումների կարելի է ընդունել թվային հեռուստատեսային ազդանշանները։ Այս տարվա հոկտեմբերի 20-ից Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում մեկնարկելու է անալոգային հեռուստատեսային հեռարձակման անջատման գործընթացը։ Մեր մարզում գործընթացը կիրականանա հոկտեմբերի 22-25 ընկած ժամանակահատվածում։ Լոռու մարզի բնակավայրերում կհեռարձակվի 9 հեռուստացրագիր, 8 հանրապետական հեռարձակում ունեցող հեռուստաալիք և 1 մարզային ֆորտունա հեռուստաընկերությունը։ Քոհարմովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում ընթերցեմ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գրասենյակի տարածած հայտարարությունը։ Նշենք, որ հայտարարությունն արվել է այն բանից հետո, երբ էլեկտրոնային մամուլում տեղեկություններ տարածվեցին, թե Սամվել Կարապետյանը կաջակցի կառավարությանը, և այսպես հայտարարության մեջ ասված է. Այսօր լրատվամիջոցներով տեղեկություններ տարածվել, թե իբր կառավարության ծրագրի հաստատումից հետո Սամվել Կարապետյանը $300 միլիոն ներդրում է կատարելու, նպատակ ունենալով կառուցել հին Երևանը որպես պատմամշակութային ուրույն դիմագից հարակից պրոյեկտներով։ Հարկենք համարում տեղեկացնել, որ թե այս թե նախկինում շրջանառության մեջ դրված համանման այլ հրապարակումները իրականության հետ ոչ մի աղերս չունեն։ Դրանք առավելապես միտված են արհեստական սպասումներ առաջացնելուն։ Բոլոր ծրագրերը, որոնք անցած տարիներին կյանքի են կոչվել Տաշիր գրուպի, Տաշիր բարեկորցական հիմնադրամի և Կարապետյանների ընտանիքի կողմից պատշաճ կարգով ներկայացվել են մեր հանրությանը, առանց ավելորդ զգացմունքայնության և ճորոմապանության։ Այսուհետ ևս բոլոր նախատեսվող և իրականացված ծրագրերի ու ներդրումների մասին կտրվի համապատասխան իրազեկում, այնպես որ խնդրում ենք մեր հայրենակիցներին չհավատալ այսպես կոչված հավաստի տեղեկություններին կամ մեր աղբյուրներին կատարված հղումներով հրապարակումներին և ապավինել բացառապես մեր կողմից ներկայացվող պաշտոնական տեղեկություններին։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գրասենյակ։ Մոլորակի գլխավոր թողարկման համար պատրաստել էինք այսքանը։ Մնացեք խաղաղությամբ։